Սմակ դատապարտված Նաիրի Հունանյանը պայմանական խաղաժամկետ ազատ արձակման դիմում է ներկայացրել։ Որոշ մարդիկ կարծիք հայտնեցին, որ գուցե նա ասելիք ունի, ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը շտապեց այցելել իրեն, 2 ժամանոց զրույց ունեցավ, արդյունքում հայտարարեց, որ Հունանյանը շատերից ավելի adekvat մարդ է եւ իրոք ունի ասելիք։ Ձեր կարծիքը այս ամենի մասին։ Նախ սկսեմ նրանից, որ օրենքը թույլատրում է, որ 20 տարին լրանալուց հետո, բայց 20 տարին լրանալուց 10 օր առաջ այդ դիմումը գրել։ Ես կարող եմ ենթադրել եւ դրա հիմք կա, որ ինչ որ նախապատրաստական աշխատանք է եղել, որ գրվի այդ դիմումը, որովհետեւ սովորաբար գրումը երբ ավարտվում է մի քանի ամիս կամ տարին հետո, ինչ է պատահել, 10 օր չէր կարող սպասել։ Սա ենթադրություն է։ Եվ երկրորդ, որ արդեն 20-ամյակն էր, բնականաբար դիմում էին, պետք է ուրեմն միջոցառումներ կան։ Այսինքն ամեն տարի օկտեմբերի 27-ին այդ միջոցառումները տեղ էին ունենում, եւ մասնավորապես ազգային ժողովի Բաքվում, ես էլ եմ միշտ մասնակցել։ Այսինքն մի իրավիճակ էր, որտեղ այդ դիմումը որոշակի ազդեցություն ուներ, հատկապես զոհվածների հարազատների էմոցիան գողանալու վրա, հա, դա ազդում է բնականաբար, եւ ոչ մի նորմալ մարդ չէր կարող, ասենք, չեմ կարծում, որ կասել ճիշտ է, պետք է բաց թողնել։ Ես սովորաբար նման դիմումներ շատ են լինում, բայց այդպես մի անգամից հրապարակայնացնել, հա, իշխանամետ մամուլով եւ իսկապես գողանալ, հատկապես հարազատների զգացումները, սա պարզ երևում է, շատ պարզ է երևում։ Երկրորդ, այսինքն ինձ համար միանշանակ է, որ դա ուղղակի այլ նպատակ էր հետապնդում, որովհետեւ որևէ մեկի մտքով չի անցնի, որ դա կունենա դրական լուծում։ Ինչ վերաբերում է ձեր ասած նշած ուրեմն падգամավորին։ Ես հետևում եմ նրա գործունեության, նրա ստորագրության, հատկապես վերջին շրջանի, իսկապես ինձ թվում է այսպես համազգային խառնակիչ է հայտնվել, որը, տեսեք, հայտնվեց, հանդիպեց Նաիրի Հունանյանի հետ, դուրս է եկել եւ սկսում է ինչ-որ ցուսմունքներ տալ, թե ինչ է խոսել Նաիրի Հունանյանի հետ եւ կարծես թե ասում են նայեք, ովքեր որ իմ ծրագրին կարող են խոչընդոտել, ես դրանց նկատմամբ ցուսմունքներ կտամ։ Տեսեք, Վազգեն Մանուկյան, հրաշալի կենսագրություն ունեցող ազնվորություն, հա, դուրս է եկել եւ ներկայացնում այնպես կարծես թե այդ ուղղորդողներից մեկը եղել է Վազգեն Մանուկյան։ Ես չգիտեմ դա ինչ են խոսել։ Չգիտեմ, գուցե ինչ-որ ժամանակ այդ գաղտնալուծում պետք է որ իրականացրած լիներ, կամ ասում են, որ այդ ղեկավարը այդ ներկա է եղել եւ այլն, բայց միանգամից դուրս եկել մեղադրանքներ է ներկայացրել եւ այսպես բազմակետեր կան, որտեղ կարող եմ շատ անուններ տալ, այսինքն նրանք, ովքեր իմ դուրը չեն գա, այսպես ասած, ինչ-որ իմ ծրագրերի խանգարում են, թող նկատի ունենա, որ ես կարող եմ նրանց նկատմամբ ցուցմունքներ տալ, բայց դա կարող է դա անել, որովհետեւ վերջին հաշվով ի վերջո կենսագրություն, որտեղ շատ հստակ է, որ կեղծել է, փաստաթղթեր է կեղծել, խուսափել է բանակից փաստաթղթեր է կեղծել իր ընկերոջ երեխաներին, որդեգրել է իրեն գողացած փաստաթղթերով, բայց երբ արդեն այդ ամեն ինչը բացահայտվել է, նա ուրեմն այդ ամեն ինչը պայմանավորել է, որ մայրս է կեղծել այս ամեն ինչը, հասկանալի է, որ այս մարդը որևէ բան առաջ ուրեմն չի կանգնի, առջև չի կանգնի իր նպատակներին հասնելու համար։ Եվ մի բան էլ պետք է այստեղ ասեմ, վերջերս հանրայինով ինչ-որ մի հարցազրույց էր տալիս եւ ասաց, որ ինձ 2004-5 թվականին էր, չգիտեմ, երբ իրեն կալանավորել, ասում է քաղաքական հետապնդում էր իմ նկատմամբ, ես որևէ հանցագործություն չեմ գործել, այն դեպքում, որ ցուսմունքներում ինքը հստակ խոստովանում է, որ ինքը արել է այն, ինչ մասին քիչ առաջ ասացի, եւ որ իր մայրն է կեղծել այս փաստաթղթերը, այսինքն ստախոս է բարձվում է, եւ չգիտեմ ինչու են լուրջ ընդունում նրա ասածները, չգիտեմ, իշխանությունը չեմ կարծում, որ իշխանություն է կազմակերպում այս ամեն ինչը, որովհետեւ նա կարծեմ լրիվ ուրիշ ծրագիր է իրականացնում։ Այսպես հետևում եմ եւ տեսնում եմ, որ ճիշտ է ինչ-որ բանի անում են նա իօգուտ իշխանությանն է անում, բայց չեմ կարծում, որ իր ծրագիրը միայն իշխանությունը օգուտ իշխանությանը ինչ-որ օգուտ տալն է։ Ինչ-որ մի ծրագրի մեջ է, որը կարծում եմ բավականին կերևա։ Նույն պատգամավորը Նաիրի Հունանյանի հետ հանդիպելուց հետո որակեց Հունանյանին որպես adekvat եւ ասելիք ունեցող մարդ։ Մի քանի օր անց պաշտոնական տեղեկատվություն տարածվեց, որ 2010 թվականից Նաիրի Հունանյանին նշանակել են տարբեր տարիներին հոգեմետ տեղեր։ Ինչպես կարող է հոգեմետ տեղեր ընդունել
համարքը adekvat լինել։ Տեսեք այդ օքեվիճակի կամ ֆիզիկական վիճակի մասին մասնագետ չեմ, եւ մասնագետները գետարչեն, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Եթե ուշադրություն դարձրել եք, ես ասացի, որ իսկապես պետք է վերաբացվի 27-ի գործը, որովհետեւ այնինչ այսօր կատարվում է, այն իշխանական մամուլը եւ հանրային հեռուստատեսություն, այնինչ որ այսօր իրենք սփռում են եւ այս թույն ատելություն եւ կացկացամտություն առաջացրել են, իսկապես հասարակության մեջ մի հատված կա, որն ասում է իսկապես հարցեր կան, որոնք այդպես էլ չբացահայտվեցին։ Պետք է բացահայտվի եւ առաջին հերթին մի այսպես դավադիրների խումբ է այսօր ձևավորվել, որոնք օգտագործում են այդ մեր ազգային ողբերգությունը վստահ եմ իրենց անձնական շահերի համար, որ վերջապես ազատվենք նաեւ դրանցից։ Եվ դրանք այն մարդիկ են, ովքեր իսկապես 99 թվականից մինչև 99 այսինքն տեղի ունեցավ անցագործությունը, այդ ոչռագործությունը, նրանց ձեռքներ կենտրոնացված ամբողջ իշխանությունը, որ կարող էին ամբողջությամբ բացահայտել, բայց որովհետև խնդիր էր դրված, որ ուղղորդեին քաղաքական ուղղորդում կար, նրանք ինչ էին պարտադրում։ Պարտադրում էին նախաքննությանը եւ դատավարությանը հետագայում, որ ամեն ինչ անել, որ ուրեմն կարողանալ կորզել ցուցմունքներ, որ դրանց կազմակերպիչները, այդ ոչռագործության կազմակերպիչները Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանը։ Եվ այդ պարտադրանքը թույլ չտվեց, ես կարծում նախաքննության եւ դատավարության, որ այլ տարբերակների վրա էլ ուշադրություն դարձնեն, որտեղ տարբեր վարկածներ կային։ Նրանք այդ էին ուզում։ Եվ ինչու էին ուզում դա, որովհետեւ շատ կարեւոր է ասել, որ այդ 4-5 հոգին, որ ուղղորդում էին դատավարությունը, նրանք ես այդ ժամանակ դահլիճում էի, դեռ իրենք ասում են, որ Վազգեն Սարգսյանը իրենց ընկերն է, չգիտեմ, այսպես երթվում են Վազգենի անունով, բայց դեռ Վազգենի մարմինը, գնդակահարված սպառապետի մարմինը դեռ չսառած, իրենք ցուցակով մտել, ասում էին, տեսեք, կամ դուք մեզ կնշանակեք վարչապետ, փոխվարչապետ, գլխավոր դատախազ պաշտպանության նախարար, կամ իմացեք, մենք ուրեմն կոդեմ կգործենք եւ ամեն ինչ կանենք, որ պարզվի, որ դուք եք կազմակերպել։ Ես կոպիտ եմ ասում, բայց իրականությունը դա է եղել։ Եվ որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը իսկապես դուրս վռնդեց ճիշտ բառապաշար օգտագործելով դրանց, նրանք մինչև այսօր չեն մարսել։ Չեն մարսել եւ ամեն ինչ անում են, այսօր ասում են իրենք ասում են վերաբացվի, նրանք բոլորովին այլ նպատակ են հետապնդում, որովհետեւ շարունակեն այն ինչ արել են, բայց ես կարծում իսկապես պետք է վերաբացվի այս գործը։ Վերաբացվի, բայց արդեն օբյեկտիվ շատ թափանցիկ ընտրություններ դատավարություն պետք է անցկացնեն անպայման մեր օրենքի շրջանակներում նաև հրավիրելով միջազգային փորձագետներին։ Վերջապես մենք պետք է սա մեր անկախ պետականության այսպես ճակատին կենսագրությանը դաջված մեծ խարանը, մեկը դա մնալու է, բայց գոնե կարողանալ ժողովրդին շատ համոզիչ ասել ինչ տեղի ունեցավ։ Ես կրկնում եմ, վերաբացման դեպքում պետք է կարողանալ ապահովել շատ օբյեկտիվ, շատ արդար միջազգային փորձագետների ընդգրկումով դատա ուրեմն նախաքննություն եւ դատավարություն, որ մենք պրծնենք այս շահարկողներից։ Այսօր շահարկվում է, այս հարցը շահարկվում է հենց այդ մարդկանց կողմից։ Եթե վերաբացվի 27-ի գործը եւ եթե Նաիրի Հունանյանը նորից ներկայացվի հարցաքննության, այդ իր ասելիքը կարող է օգտագործվել կոնկրետ ինչ քաղաքական գործիչների նկատմամբ հաշվետեր տեսնելու համար։ Գիտեք, ձեր նշած ազնվորությունը, որին ես կոչում եմ համազգային խառնակիչ, նա արդեն օգտագործել է։ Եվ նա կշարունակի օգտագործել, կրկնում եմ, ինքը ուղղակի պետք է խոնարհվի Վազգեն Մանուկյանի առաջ, որ ինքը կարողանում էր փայլուն օպերացիա կազմակերպել Օմարը հետ բերելու եւ այլն, իսկ ինքը դասալիկ էր փախնում էր, ինքը ինչ է անում։ Ինքը քաղաքական ծրագիր իրականացնում էլի մարդիկ կան։ Ես հասկանում եմ, որ ինքը մաս է կազմում այն դավադիրների խմբին, ովքեր այսօր աշխատում են։ Ես սպասում եմ, որ անուններ կտրվեն։ Ով որ խոսում է, անուններ տրվում են, գոնե հիմա այսպես եմ ասում։ Բայց եկեք անկեղծորեն, այսինքն դուք երևի երիտասարդ չհիշեք, այս ուղղորդող դավադիրների խումբը շատ լավ տեղյակ են, որ ահաբեկիչների մենախցերը, հատկապես Նաիրի Հունանյանի, այդ ընթացքում պրախատնոյ դվորը էր նմանվում, կներեք, որ այս բառը ուղղակի շատ պատկերավոր է այս բառը, այս ձևակերպումը, եւ այնտեղ մտնում էին նրանք, ովքեր ցանկանում էին եւ անպայման ուզում էին կորզել այն ցուցմունքները, ինչ որ իրենք ցանկանում էին։ Իսկ դա նշանակում է առանց բռնության, առանց դաժանության դա հնարավոր չէր։ Հասկանում եք։ Հիմա երբ պետք է լինի, արդեն ես կարող եմ ենթադրել,
ինչ են ակնկալում, մանավանդ երբ ունեն իշխանության լծակներ, այն ժամանակ էլ ունեն իշխանության լծակներ։ Ինչ կլինի դժվարանում եմ ասել, բայց որ ի սկզբանե արդեն պարզ այն դավադրությունը, որ մշակվում է, իրենք բոլորովին այլ նպատակ են հետապնդում։ Ես դա տեսնում եմ, ես այդ մարդկանց գիտեմ։ Ես էլ եմ կրկնում, տեղի ունեցել պետական հեղաշրջման փորձ, այսինքն եկել են, չեմ ուրեմն պատասխանում նախագահի զանգերին, այդ 97 թվականի մասին, 99 թվականի մասին չեմ պատասխանում, գալիս են ցուցակով պարտադրում են, որպեսզի ուրեմն իրենց նշանակի կառավարության ղեկավար կազմը, այսպես ասած, դրանից հետո պաշտպանության նախարարությունը, որ այսպես սոխակի նման բոլոր լրատվամիջոցներին մտնում է, իրեն հերոս է ներկայացնում, շոր բաներ է ասում, նա առանց գլխավոր գերագույն հրամանատարի, ուրեմն իմացությամբ, փաստորեն զորաշարժը կատարել եւ բանակը բերել է շրջապատել է Երևանը, տանկերը եւ այլն, սա պետական հեղաշրջման շատ բացահայտ փորձ է։ Ինձ համար անհասկանալի է, թե օրվա իշխանությունը ինչու գնահատական չտվեց իրավաքաղաքական։ Եթե սկզբնական փուլում հասկանում էինք, որտեղ վիճակը պատկերացնում եք ինչ է, հոկտեմբերի 27-ից, բայց որոշ ժամանակ հետո որ մի քիչ հանդարտվել էր, պետք է գնահատական տրվեր։ Եվ այս մարդիկ ճիշտ են անում, որ պետք է սրանք որպես պետական հեղաշրջման փորձ իրականացնողների պատասխանատվություն կրեին, իրենք այսօր չկրեցին այդ պատասխանատվությունը եւ այսօր նոր դավադրություն են ուրեմն պատրաստում։ Մի բան էլ պետք է ասեմ, սա զուտ մարդկային տեսակի մասին է խոսքը, երբ ուրեմն հոկտեմբերի 27-ին պաշտպանության նախկին նախարարը հայտարարում է, որ ինձ տեղեկություն հասավ, որ ադրբեջանական զորքերը ուրեմն մոտենում են մեր սահմանին եւ ասում մի անգամ ես զանգեցի պաշտպանության նախարարին եւ շատ խիստ տոնով ասաց այդ ինչ եք անում, այնպես չանեք, որ ես գործողություններ սկսեմ, հետ տարեք։ Եվ ասում է շատ կարճ ժամանակ հետո պաշտպանության նախարարը զանգեց Ադրբեջանը, ասաց զեկուցեց, որ ձեր ասածը կատարված է։ Հիմա այս մարդկանցից ինչ սպասել։ Ուղղակի իրենք շատ ամբարո ձևով շահարկում են իրենց մտերմությունը Վազգենի հետ, շատ ամբարո ձևով։ Այլապես, գիտեք, շատ կոպիտ բան եմ ասում։ Եթե իսկապես իրենք համոզված էին, որ կազմակերպիչը Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն, իսկ պաշտպանության նախարարը արդեն ասում է, ես գույսում 10 րոպե հասկացա, որ սա կազմակերպված է ուրեմն ներսի միջերի կողմից։ Եթե դուք համոզված եք, որ նրանք էին, չէի արդարացնի, բայց ինձ համար հասկանալի կլիներ, որ մտնեի եւ գնդակարեին Ռոբերտ Քոչարյանին, որպես մարդ ինձ համար հասկանալի կլինի։ Բայց այդ մարդու դիակը դեռ չսառած, մենք տեսնում ենք այն ինչ վիճակում է, եւ դուք գալիս եք ասում եք, որ մեզ վարչապետ պաշտպանության նախարարի զինվորական գլխավոր դատախազ նշանակես, ոչ մի բարոյական սահմանի մեջ չի տեղավորվում։ Հասկանում եք, դրա համար իսկապես թող վերաբացվի։ Ես որպես դժոխ падգամավոր ինքս էլ եմ այս ներկայացնելու պետական հեղաշրջման փորձ իրականացնելու հետ կապված ինչի մասին ես քիչ առաջ խոսեցի։ Տեսնելով թե ինչ ակտիվություն է ցուցաբերում նախկին պաշտպանության նախարարը, ամենայն պատասխանատվությամբ պետք է ասեմ, որ ինքը լուրջ ստախոս է եւ ինքնագովան։ Տեսեք ինչ է կատարվել։ Ինքը իսկապես մեր ֆրակցիան հանդիպում ունեցավ Քոչարյանի հետ այդ օրերին, երկու հանդիպում ենք ունեցել 27-ից անմիջապես հետո։ Ինքը երբ գործում է եղել իսկապես կապնվել է Ռոբերտ Քոչարյանի հետ, իհարկե ինքը արդյունքում ասում է ինքը ոչ մի բանից տեղյակ չէր, ես արդեն ամեն ինչ իմացա եւ այլն, բայց դրանից հետո երբ եկել է Երևան, երբ արդեն դավադրություն են փորձել կազմակերպել, ինքը չի պատասխանել նախագահի զանգերին, ընդհանրապես։ Սա մեծ հանցագործություն է։ Եվ ինքը եւ ներքին գործերի նախ չեն պատասխանել նախագահի զանգերին։ Եվ ինքը եթե մի քիչ իսկապես ինքը բան է անում, չէ՞, ներկայացնում այսպես, որ ինքը այսպես շատ բան պաշտպանության նախարար եղել, պետք է ազնիվ լինի եւ ասի, երբ որ չհամաձայնվեց Ռոբերտ Քոչարյանը, որ ես դառնամ պաշտպանության նախարար, իմ եղբայրը դառնա անվտանգության, ուրեմն Հայաստան անվտանգության նախարար եւ մյուսները, չգիտեմ, Վահան Շիխայանը, վարչապետ եւ մյուսները եւ այլն, այդ պահից այլևս ես որոշեցի չպատասխանել նախագահի հարցերին։ Բայց չեմ կարծում, որ ինքը այդքան ուժ ունի, այդքան տղամարդություն ունի, որ կանգնի ամեն ինչ ասի այնպես ինչպես եղել է։ Բայց կրկնում եմ, ժամանակը իսկապես ամեն ինչ իր տեղը կդնի։ Եվ այս էմոցիա գողացողները, որոնք պարզ էմոցիա գողացողներ են, նրանց չի հետաքրքրում ամբողջական բացահայտումը գործի։ Նրանք ուզում են պատասխանել իրենց վիրավորվածությունը, իրենց բան է եղել, չէ՞, դե մերժել է իրենց պաշտոն տալը եւ ասում են ինչու մերժեցիր, դե հիմա տես քո գլխին ինչ են բերելու։ Սա է ամբողջ այս սցենարը պետք է տեղավորել այս ամբարո ուրեմն տրամաբանության մեջ։